ինչպես ցույց տվեցին վերջին իրադարձությունները, նախավերջինները ավելի լավն էին։ Եթերում եփոխթափողներն են, հիշեցնեմ խաղի կանոնները։ Կանոնները հետևյալն են։ Այս խաղին կարող են մասնակցել 18 տարեկանից բարձր ցանկացած անձ։ Պայքարում է երկու թիմ երկուական մասնակցով։ Յուրաքանչյուր թիմ ընտրում է իր կապիտանին, որը պետք է պատրաստի ուտեստը։ Երկու կապիտանները առանց օգնականների ներկայության դիտում են այն տեսանյութը, որտեղ շեֆ խոհարարը պատրաստում է մրցութային ուտեստը։ Այնուհետ օգնականները բերում են ուտեստի բաղադրիչները, ընդամենը 1 րոպեում։ Երկու թիմերին տրվում են նույն ժամանակը։ Կապիտանները պարտավոր են հիշել ուտեստի անհրաժեշտ բաղադրիչները, չափաբաժինը և պատրաստման ձևը։ Եթե օգնականը չի հասցրել բերել բոլոր բաղադրիչները, ապա թիմը կարող է ստանալ դրանք՝ ճիշտ պատասխանելով հաղորդավարի հարցերին։ Յուրաքանչյուր թիմ պետք է ուտեստը մատուցի երկու ափսեյով՝ խոհարարի և հակառակորդ թիմի համար։ Վերջում սկսվում է համտեսման փուլը։ Շեֆ խոհարարը որոշում է հաղթող ուտեստը։ Հաղթող թիմը ստանում է գլխավոր մրցանակը՝ Shant Digital-ի 1 տարվա բաժանորդագրությունը և Smart Box-ը։ Shant հեռուստաընկերության կողմից։ Գեղեցկուները այստեղ են, հաղորդավարը այստեղ է, տաղավարը իր տեղում է, չերեք օր է։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ներկայացեք ընտրում։ Մարիա։ Մարիա և Նունե։ Նունե։ Ինչ կապ ունեք իրար հետ, Մարիա և Նունե։ Ընկերուհիներ ենք։ Ընկերուհիներ եք, շատ բարի։ Մարիա և Նունեն ընկերուհիներ են և խաղալու են այսօր ում դեմ Մերի և Անուշի։ Անուշը խոսել գիտի։ Իհարկե։ Անուշ և Մերի։ Մերի և Անուշ, Անուշ և Մերի։ Դուք։ Մենք նույնպես ընկերուհիներ ենք։ Դուք նույնպես ընկերուհիներ ընդդեմ ընկերուհիների։ Իսկ իրար ճանաչում եք։ Արդեն ճանաչում ենք։ Արդեն, հա, հա, բայց միջև հետ ճանաչում ենք։ Ոչ, շատ բարի։ Քանի տարվա ընկերուհիներ եք։ Մոտավորապես 2 տարվա։ 2 տարվա։ Այո։ Իսկ դուք։ 3.5, 4։ Օ, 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 վետերանները։ Վետերանները ընդդեմ, ուրեմն ստաժավորները ընդեմ սկսնենք ընկերուհիներին։ Դե ինձ էլ ինչ տակ կտակ։ Տակ, ով է կապույտ թիմի կապիտանը։ Անուշ ես։ Անուշ, ինչու այդպես որոշվեց։ Մեծա։ Տարիքով։ Այո։ Չէ, ասի որ ոնց որ քուրիկներ լինեն։ Աշխատանքային փորձով։ Աշխատանքային փորձով։ Խոհանոցում։ Տակ, դուք ինչ ասեք, ով է ձեր կապիտանը։ Ես։ Դուք։ Որովհետև։ Որովհետև ունեմ լավ հիշողություն։ Ահա թե ինչ է պետք կապիտանին՝ լավ հիշողություն։ Այստեղ փորձ, այստեղ հիշողություն։ Տեսնենք ում եւ ինչպես կօգնի դա խաղի ընթացքում։ Կապիտաներով գրում ենք դիտելու թե ինչ է պատրաստելու այսօր պարոն Մամուլյանը, իսկ դուք դա կարող եք անել ձեր էկրանների վրա։ Մնացեք մեզ հետ, գնացինք։ Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ։ Այսօր պատրաստելու ենք Թանապուրի Արցախի տարատեսակ։ Օգտագործելու ենք բրինձ ձվի դեղնուց, հարկավոր է բոլոր դեպքերում եւ ապուր պատրաստելիս եւ ընդհանրապես հիմնական կերակրատեսակ պատրաստելիս հենց եռած մենք պիտի անպայման իջեցնենք կրակը եւ մարմանդ կրակով, որքան հնարավոր է մարմանդ կրակով հասնել պատրաստի վիճակի։ Հիմա մեզ կպահանջվի մոտավորապես 8-ից 12 րոպե։ Եփի եւ արդեն կերակրատեսակը պատրաստ է։ Բարեկամներ, ինչպես տեսնում եք, արդեն լավ, այսպես ինտենսիվությամբ եռում է։ Ահա այս պահին հիմա ավելացնում ենք։ Բարեկամներ, ունեցանք Թանապուրի եւս 1 տարբերակ։ Շատ եմ ուզում, որ մենք մեր ինքնատիպությունը չկորցնենք եւ լինենք առողջ։ Իսկ դրա համար շատ կարեւոր է օգտագործել մեր ազգային խոհանոցը։ Չմոռանանք, որ այն նաեւ մեր մշակութային ոչ նարան ոչ նյութական ժառանգությունն է։ Ցտեսություն բարեկամներ։ Շնորհակալություն պարոն Մամուլյանին, բոլորս հասկացանք, թե ինչ ենք պատրաստելու արցախյան, ուրեմն թանով ապուր, ոչ միայն արցախյան, Սյունիքյան նաև իմ բաբոն էլ է միշտ սպասը պատրաստ է բրինձով, ամրանը զովացնում է, ձմրանը տակացնում է, գարնանը ուրախացնում է։ Շատ հեշտ է պատրաստելը, բայց լավ ձեռք պետք է ունենաս, որ հասկանաս ինչ, երբ եւ որտեղ։ Օգտականները պետք է ուշադիր լսեն հիմա ձեզ, դուք նրանց պետք է 1 րոպեվա ընթացքում ասեք այն ամեն ինչ պետք է թանով ապուր պատրաստելու համար։ Նունե ջան, ուշադիր ես լինում, ուրեմն Սառնանի կոմից հենց ուղիղ գալիս ես, բոլորը վերցնելով, հավաքելով գալիս ես, միած տեղից, միած ընդեղից չբերես, որ սաղ բերես։ Դա չմոռանես ոչ մի։ Ունենք ընդամենը 1 րոպե, պատրաստ եք։ Այո։ 3-4, կես։ Բրինձ ալյուր։ Բրինձ ալյուր։ Սկսում ենք բրինձից եւ ալյուր։ Բրինձ ալյուր, քամած մածուն, սառնարանը բացի։ Սառնարանը բացի, ձու, աղ, աղ, ուրց,
Ուրցը, աղը, ուրցը, ուրցը, չմորանաս, ապրես, շատ արագ աստացվում, աղը բիբար պետք չեր, բան, ալուրբելը ձու, արագ, արագ, ձու կարակ, աղը, կարակը, կարակը վերցրել ենք, ընդհանրապես չթափեցիք ոչինչ, տակ, գթար, չէ, դա սնդամթերք չի, խոսքը միայն սնդամթերքի մասին այս պահին, սնդամթերքը հիմա հիշեց, սա առաջին անգամ երկար տարի, կարող եք ժամանակ կանգնեցնել եւ սա ռեկորդ սահմանել, առաջին անգամ երկար տարիների ընթացքում ամեն ինչ բերվեց թամենը 40 վայրկյանում մոտավորապես։ Մտենաս ամեն ինչ բերել եմ։ Իհարկե, բայց մի բան մոռացրես։ Ինչ, տեսնես ինչ։ Արցախյան կամ Արցախի թանապուր պատրաստելու համար մեզ հարկավոր է քամած մածուն, ձու, ալյուր, բրինձ, կարակ, աղ, չորուրց եւ սեր։ Մենք քամած մածուն չունենք։ Օ՜, կեցեք, կեցեք, ես էլ ուրախացա ասի 40 վայրկյանում, դուք թանապուր եք պատրաստում առանց մածունի։ Հա։ Ահ դուք չեք էլ ասել։ Ես չեմ ասել, դու չգիտես։ Դա կապիտանը, որ ունի լավ հիշողություն, ես ուզում եմ շեշտադրել այս բանը, լավ հիշողություն ունի կապիտանը, ասում եմ, ես համոզա 7 բան էր պետք, 7-ը լավ թիվ։ Բայց 7 հատ էր։ Ինչը։ 7 հատ կա այդտեղ։ Այդ մի բանը ավելորդ է։ Ինչը։ Հələ մի հատ նայեք։ Աղ, ալյուր, կարակ, ձու, պղպեղ։ Սև պղպեղ։ Սա բերել են։ Ես չեմ ասել, դու պատրաստել։ Դե դուք չեք ասել, թան նա բերել է սև պղպեղ։ Այո։ Լավ, լավ։ Մաքսիմ Միլկին խնդրենք շատ արագ բերի ձեր համած մածունը։ Փառք Աստծո, որ Արձնիկաթը միշտ մեր կողքին է եւ մենք միշտ մեր խոհանոցում եւ մեր սառնարաններում ունենք համած մածուն, կաթ, թթվասեր, ռեժան, ըմպելի յոգուրտ, ուտելի յոգուրտ, ամեն ինչ ունենք Արձնիկաթի լայն տեսականին։ Արձնիկաթ մեր գործն արդար է։ Տակ, դուք ամեն ինչ բերել եք։ Այո, մի բան էլ ավել ենք բերել։ Ուզում հասկանամ, այդ պղպեղը ինչի համար է, բերել։ Մտքով անցավ, ամեն ինչ փորձեցինք սենց մի ահամուր ուժերով, որ սենց ջանքեր ներդրեցինք, որ հաղթենք ու հաղթելու ենք։ Ես վիզա ունեմ։ 18 րոպե ժամանակ ունեք, հերիքի հաստատ։ Կարող են ինչ-որ բան, կրակը մոռանակ վառել։ Չէ, հերիքի։ Կացա չբերեք։ Չէ, կացա։ 18 րոպե։ 18 րոպե։ Օքեյ։ 3.5 կես։ Գնաց։ Ո՞վ է մեր համած մածուն։ Ո՞վ է մեր համած մածուն։ Մաքսիմում միլք։ Խնդրում ենք, շատ արագ, մաքսիմում միլք։ Այո, բերեք համած մածունը կարմիր թիմի, ահա եւ մաքսիմում միլքը մեր տեղական խտացրած կաթը, համած մածուն սառնարանից կարմիր թիմի համար խնդրում եմ շատ արագ բերել։ Եվ այսպիսով ինչից է սկսում ամեն ինչ։ Դուք որոշել եք բրինձից սկսել։ Այո, դե մածուն չունենք։ Ահա, հեսա մածունը բերում եմ, մածունը եկա ավարտել։ Տեսեք ինչքան արագ։ Ամեն դեպքում մի հատ է գտալ բեր։ Տակ, սանչի համար, էլի որ լինի։ Չէ, ոչ, պատրաստելու ընթացքում, որ Որ ինչ։ Ցանկացում եմ ասել, գնդիկներ չառաջանա։ Գնդիկներ չառաջանա։ Ահա, օքեյ։ Ապահովությունը լավ է։ Ապահովությունը լավ բան է, իհարկե։ Տատիկս այդպես էլ պատրաստում, սովորել եմ։ Ունե ջան, դու մենակ ինձ վստահի։ Հաստատ։ Հաստատ։ Իսկ ես առաջին անգամ եմ վստահում։ Լամպոչեսան, բայց դե։ Լավ հիշողություն ունեք դուք։ Այո, իհարկե։ Ես ինձ թվում է, որ ամեն սխալ է այստեղ արվում, բայց քանի որ համոզված եք, օքեյ։ Տակ, բարանիկի հիանալի բրինձն եք օգտագործում։ Նայել եմ։ Այո, նարանջ։ Չափաբաժինը այսպես ենք։ Այո, աչքա չափով։ Չափաբաժինը աչքա չափով չէ, բրա չափով։ Բրա չափով։ Բրա չափով աչքաբաժին։ Տակ, բարանիկի բրինձը հիանալի, արդեն տեսեք, պատրաստի, մաքրած։ Կարող եք դնել, եփել եւ վայելել։ Բացի բրինձից, Մարանիկը նաեւ ներկայացնում է համիմունքների եւ ձավարեղենի հարուստ տեսականի, թե ավանդական, թե ազվագյուտ։ Եվ իհարկե կակաո, մեր սիրելի կակաո, որ ունի հարմարավետ փաթեթավորում, բացեցիք, օգտագործեցիք, փակեցիք, դրեցիք մի կողմ։ Ուզում եք թխված կսարքեք, ուզում եք ըմպելիք, ուզում եք պաղպաղակի հետ բացեք կակաոն, ինչ ուզում եք կարող եք կակաո հետ անել։ Ընտրյալ հատիկ, համիգախնիկ Մարանիկ։ Այստեղ ինչ է կատարվում։ Ինչն է խաղում, ինչի՞ է։ Արդեն հիմա ուզում եմ հավասարացնել ընդհանուր։ Հավասարացնում եք, այո։ Հավասարացնում եք, ուրեմն քամած մածնի է, ջրիկացնել։ Սա մեզ ինձ թվում է, որ մեր աղջիկներին պետք է բան տալ։ Հա, կարող եք բլագո ձեթ խմել, մեջը վիտամին Ա կա, որը որ լավ է հիշողության համար։ Կարելի է։ Տակ։
Այդ ես նույն բանը դիտել եմ իրենց հետ, բայց լրիվ ուրիշ բաներ եմ հիշում։ Բայց այստեղ դրա համար մեր մեկը երբեք չի դառնում ոչ 2, ոչ 3, ոչ էլ 1.4-րդ։ Տեսեք, 3 հոգով նայել ենք նույն բանը, եւ դուք յուրաքանչյուրդ, եւ տեսեք թե ինչպես են պատրաստում։ Օրո։ Արա! Արա! Ա, ձուն։ Որը ոչ։ Որը։ Ամենասկզբից էր։ Ու արա, պաստորեն պետք է սկզբում ձուն գցեի։ Ես տենց էլ գիտեի։ Ես գիտեի վերջում։ Լավ է հիշեցիք։ Էդ հլը էս մարդը լավ հիշողություն ունի։ Բա որ ված հիշողություն ունի։ Ես չէ, ուղղակի անկեղծ ասեմ, իմ մոտ միշտ թանապուրը չի ստացվել։ Ես որ սարկում եմ, ինքը ժելեա նման ինչ-որ բան է ստացվում։ Իսկ Ջուլիեն ստացում է դեր։ Ջուլիեն, այո։ Այո, դե տեսնում եք։ Ուրեմն այսօր միգուցե առաջին անգամ թանապուր կստացվի։ Так, որտեղից եք իրար հետ ծանոթացել եւ ինչն էր պատճառը։ Մենք իրար դե շատ նման ենք։ Դրա համար իրար հետ շատ ենք մտերմացել, ավելի դրոշ։ Այսինքն ոչ ոք ունեն մեկ ձեր նման ենք, մենք ծանոթանում։ Ահա հոգեպես։ Ինչպես իմացաք, որ հոգեպես նման եք իրար։ Դե երկուսս էլ ունենք լավ հումորի զգացում։ Օ՜։ Լավ հիշողություն։ Լավ, հենց լավ հումոր արեք բոլոր ցիծային։ Ընթացք կանենք, էլի։ Այդ արեցինք, էլի չկար բան մածուն։ Հումորի լիգայի տղաներն եմ հիշում, որոնք որ փողոցում զբոսնելիս նրանց մոտենում են, միշտ ասում են՝ տղի, մի հատ հումոր արեք։ Так, ահա այստեղ էլ վերջապես հիշում եմ հերթականությամբ։ Դուք որտեղ իրար որտեղից իրար գտաք։ Մենք աշխատանքային բնագավառերով նույն դուք կոլեգաներ եք նաև։ Գեղեցկության ոլորտում ենք աշխատում։ Գեղեցկության ոլորտում եք։ Միանգամից զգացվում է, գեղեցիկ մարդիկ պետք է աշխատեն գեղեցկության ոլորտում։ Ուրիշներին գեղեցկացնում եք, իսկ երբ որ ուրիշներին չկան, գեղեցկացնում եք իրար։ Այո, իսկ մենք մնում ենք օդում։ Իսկ դուք մնում եք, չէ, ես տեսնում եմ, որ բավականին ժամանակ եք ունենում իրար գեղեցկացնել։ Так։ Ահա։ Ահա։ Պարոն Մամուլյանի մոտ ուստի որ լավ է ստացվի։ Եղեցի գույն է ստացվի, ընդհանուր։ Ես հոգի եմ ներդնում։ Հոգի եք ներդնում, այո, բայց սիրով եմ պատրաստում, այո։ Հոգով խառնի։ Լավ խառնեք։ Ահա։ Չգիտեմ։ Տակով կլնի, այո։ Շատ տաք, ասես։ Շատ ծառացրեք։ Ծառացրեք, ուրեմն վազվզեք։ Դուք վազվզում եք։ Այո, վազվզենք։ Չեք։ Այո, չստա։ Այո, տերից ծառացրեք։ Այստեղ ամեն ինչ որ պետք է արդեն լցրել եք։ Այդտեղ այո։ Ինչ է գցել։ Մենք այդտեղ կարախը վերջ։ Կարակ չեն կարող լցնել։ Լցրել եք քամած մածուն, էլ ինչ։ Քամած մածուն, բրինձ, աղ, զվիդեռնոց։ Բրինձ ինչքան եք լցրել։ Աչքա բրաչափով։ Աչքա բրաչափով։ Դե որովհետև տենց է ընդհանրապես լցնում են տենց բաները ձեռքով։ Գողքը բուրը փոքր է։ Իմ բուրը նորմալ բուր է։ Քիչ չէ ձեր աչքա բրաչափը։ Ինձ թվում է քիչ չի աչքա բրաչափը, որտեղ պետք է էպիկ։ Ձեր աչքա բրաչափը քիչ չի ձեզ թվում, այո։ Իսկ դուք դեռ բրինձ չեք լցրել, բացեք բրինձը։ Այո։ Եվ հիշեցնեմ, որ ապուրը այս ընթացքում պետք է արդեն մոտավորապես դրվեր կրակի, եւ չեք կարողանում բացել։ Չեք կարողանում բացել։ Կարող եք վերել դանակ, կարող եք օգտագործել ձեր եղունգները։ Ինչի համար եք այդքան եղունգները աճացրել ձեր։ Չէ՞ որ մեկ-մեկ կարելի է եղունգը օգտագործել համար։ Այո։ Ոչ, դուք ոչ, դեր օգնականը կարող է։ Բայց ես բացեցի եղունգներով։ Շարունակեք առնել, պետք է լինի ծվի համասեր զանգվածի։ Համասեր զանգվածի, ձեզ մոտ լավ ստացվի։ Մեր մոտ շատ համասեր է։ Ձեր մոտ բացարձակ համասեր, այ դուք երկուսով եք որոշեք առնել։ Ահա, պարզ է։ Մի օպե ես եկ ամ ձեզ օգնեմ, որ միգուցե այդտենց ավելի համասեր դառնա։ Երեքով խառնում ենք մեկ ապուրը, խնդրեմ, այո, ասենք կարող ենք Չէ, դեպի չէ, ասենք որ ինքը չգիտեմ ջրի կդառնա, մի բան դառնա։ Ով ինչ անեմ, ջրի կառնանավար կարելի վրան ջուր ավելացնեմ, պարոն։ Չէ, պետք է գնդիկներ չգնեմ։ Բայց սկզբից պետք է։ Սկզբից պետք է գնդիկները ձեր բազատվեք, հետո Պարոն Գլեմովյան, դուք մի խանգարեք։ Չխանգարեմ, օքեյ։ Դուք խանգարեք։ Ինձ թվում է, որ մեկ հոգով դա ավելի ճիշտ կլներ, ծեփելով, ծեփելով, երկելով։ Այստեղ Այստեղ էլ է ինչ որ գնդիկները, կարծես թե։ Սիրված պոետ ունեք։ Եթե ճիշտ ասեք, մի անգամ իշ չէ։ Տերյան եմ սիրում։ Ու՞մ Տերյան։ Տերյան։ Ո՞նց ու Սևակ, շատ։ Սևակ եմ ես շատ սիրում։ Հիմա Սևակ թե Տերյան։ Սևակ։ Ես Սևակ։ Դուք Սևակ։ Դուք Սևակ։ Դուք էլ Սևակ։ Իսկ կարո՞ղ եք քարյակ հիշել Սևակից։ Իհարկե։ Դավայթե։ Այս зерքերը, մոր зерքերը, հինավուրցու նոր зерքերը։ Ինչեր ասես, որ չեն արել այս зерքերը։ Պսակվելիս ո՞նց են բարել այս зерքերը։ Ինչն ասանքով։ Դեդա, կարո՞ղ եք չխառնել, դեռ Սևակ ցիտելուց ինչ եք խառնում։ Так։ Գժվել ես ինչ։ Գժվել ես ինչ, այո։ Իսկ ես էլ կասեմ, այո, գժվել եմ։ Գժվելով հիմա թանում։ Ձեր սիրած պոետ, այնտեղ Սևակն է, այստեղ։ Երևի Համոսայանը։ Հեշտ է հիշում։ Այո, չէ։
Ուղղակի հայրենաս իրական բնույթի շատ է գրել ու հենց թանապուրի մասին էլ ունի գրած։ Թանապուր, թանապուր, թանապուր։ Հիշում եք թանապուրի մասին։ Չէ, հենց հիմա չեմ կարող ասում, բայց հենց ոչ թե թանապուրի մասին, այլ երբ որ ընտանիքով հավաքվում են ու սպասում են, որ տատը պետք է գա շերեփը վերցնի եւ բոլորին թանապուրի դիվասիրի, այո, արդեն։ Չէ, պետք չի դնել։ Արդեն, չէ, եկեք չդնենք։ Դեռ չդնենք։ Պետք է չենք հասնել, դնենք ի՞նչ անենք, այ մարդ։ Տակ, տակ։ Հիմա ես չդառնալու։ Մստեղ լցնել։ Հանապուր։ Ջուրը վերջում, հա? Այո, ընթացքում։ Շատ բարի։ Իսկ միգուցե դնենք ու բլենդերով հարենք։ Իսկ միգուցե լցնենք, ստեղ խառնենք։ Կարող եք, նայեք, այսպեսի տարբերակ կարող է աշխատել։ Իսկ փնտ։ Մենք տունը մնացինք հաղորդման շրջանակներում։ Հաղորդման շրջանակներում դուք մնացիք տան, այո, բայց հաղորդումից հետո ես համոզված եմ, որ ոչ։ Ոչ, չէ։ Կանից։ Կգաք ինձ մոտ դիմահարդարվելու։ Եվ չեք մնա տանը։ Այո, գնանք այդտեղ։ Իսկ ինձ թվում է, որ մենք դիմահարդարվենք, կմնանք տանը։ Ես ժամանակին չեմ գնացել դիմահարդարվելու, բայց միևնույն է ամուսնացել եմ։ Բայց դե մեր ժամանակ ուրիշ էր, հիմա արդեն դժվար առած դիմահարդարվելու ամուսնանալը։ Հիմա տղամարդիկ են, չէ՞, դիմահարդարվում։ Այո, մազել են ներկում։ Մազել են ներկում։ Ինչ են անում։ Ունք, Էլոս։ Ունք են հանում տղամարդիկ։ Այո, այո։ Ունք են հանում, Էլոս են հանում, Էլոսն էլ է հանում։ Ես մի հատ հաճախորացում ակադեմիա։ Ահա, մազահերացում։ Ես մի հատ տղա հաճախորդ ունեմ, իր ունքեր այնքան շատ սիրուն ահանած, միշտ իրան հարցնում եմ, որտեղ էս էլի օգտվում։ Ասում ա ձեզ։ Այո։ Հիմա տղաներից են հարցնում։ Ճիշտ ասած, այո։ Տեսնում եք։ Բարև ենք այդ տղային, ահա ի՞նչ է։ Արմեն։ Արմեն։ Ողջույն։ Բայց ոնց որ հասկանա որ իրա։ Գեղեցիկ հոնքերով, հոնքերով։ Գեղեցիկ հարդարված հոնքերով Արմեն։ Ողջույն։ Այո։ Իմ ասին դա իհարկե չի կարելի ասել, չնայած Գայուշը միշտ շատ ուրախալի է իմ ունկերի նկատմամբ։ Գայուշ, շնորհակալություն։ Տակ։ Այո։ Այստեղ արդեն մնում աղոթել միայն։ Այո, ոչ չկտրվի։ Ջուրը քիչ չի, արդյոք։ Թե լավ է։ Ինձ թվում է լավ է, որովհետև ասես մեկին մեկ հարաբերակ։ Այո, բայց այո, հիմա պետք է երա։ Մնում է երա։ Մնում է երա։ Դե այո։ Մնում է երա։ Կարող եք դեն ավելի մեծ կրակի վրա երալու համար։ Ես ուշադիր նայեցի։ Ուշադիր նայեցի։ Այստեղ էին դրել։ Պարոն Մամուլյան, այո, բայց նա դեզանից արագաշարժ ունի ոնց որ։ Հաստատ։ 100%-ով այդպես էր տեղ։ Բայց հաստատ վստահ ես, որ ճիշտ ես հիշում։ Բայց դրանից ճիշտ սպասի ձև ես չգիտեմ կյանքիս մեջ առաջի անգամ։ Լավ, վերջում կերևը։ Չեք ուզում էփեք այսօր։ Ուզում ենք մի քիչ էլ։ Էփել համար պետք է կրակի վրա դնել։ Բացվի։ Լավ, բացվի, շատ բարի։ Կհասցնի էփի դրելս խորնում ես, որ ինչ միանգամից դիր։ Մեր բրինձը քիչ է, հələ դու աղջի շատ։ Ա, քնտրում եմ բրի մեջ։ Այո, բրի մեջ։ Այո, բրինձը միայն ամեն ինչ բրի մեջ է գտնում սկզբից։ Այո։ Ջուրը։ Չէ, բան կրուպը, կրուպը կնոսն ասում։ Ձավարեղեն եւ հատիկա, հատիկավոր բաներ։ Որ հատիկավոր բաներ լցնում եք։ Այո, մակարոնեղեն։ Հեշտ բան է, 18 րոպեում նորմալ է փած, տանում ենք, տալիս ենք։ Շլավ։ Աստեղ էլ է պակաս կարծես թե բրինձը։ Շո։ Վերջ։ Բավականաշում որ վերջ չգիտեմ։ Դա կրակի վրա կարելի է այդ ամեն արդեն կարելի աներ կրակի վրա գեղեցկուիներ։ Չմոռանաք ինչի համար ենք հավաքվել, գոնե մի քիչ եփած լինի, ավելի մեծ աչք եկեք վառենք, որ ավելի շուտ երա։ Սայա երկրորդն է։ Այո։ Փորձիր։ Հիմա մեզ փայտից այդ ահա սայա հարմար էլի, համեմատ։ Ես կապիտանն եմ, ես եմ փառում։ Տակ, ինչի՞ այստեղ այդքան դեղին, իսկ այստեղ այդքան սպիտակ։ Այստեղ մենք դեռ Վերջում ինչ պետք է մեջը գցեք, հիշու՞մ եք։ Ես հիմա որ ասում կհուշեմ հակառակորդ թիմին։ Կամաց ասեք։ Ես կարեք արդեն գցել եմ նոմա դեղին։ Իսկ դուք վերջում ինչ եք։ Որտե՞ղ վերջում պետք է վերջում կարականի կկտրելու եմ։ Իրանք արդեն ասել են։ Հա։ Ուրց եմ ավելացնելու։ Ուրց եւ կարակ։ Կարակ։ Կարակի տեղը միջանց կարող եք օգտագործել նաեւ Էլնոր յուղը։ Ահա, շատ եմ սիրում։ Մեզ շատ սիրելի Էլնոր ապրանքանիշը ունի նորույթ՝ հալած բուսական խառնորդ, պատրաստված է բարձրորակ հումքից եւ նորագույն տեխնոլոգիաներով։ Կարող եք օգտագործել դիետիկ սնունդ պատրաստելուց, այո, պասի ժամանակ օրինակ։ Տարաներն են շատ հարմար՝ 400 գրամ, 800 գրամ, 2 կիլոգրամ եւ 10 կիլոգրամ։ Լավ, չկա, չկա, այդամ յոգուրտ բերեմ ուտենք կապիտանիս համար։ Մեկ էլ դվարոգ։ Ահա, արզնիկատ եք տեսել։ Դե լավ, գերեք, գերեք։ Բայց դուք պետք է մեկ ձեռքով խառնեք։ Ակուկ խառնեմ, նույնը բաց։ Երում է։ Ոչ։ Դե էլի է դստա։ Պետք է երա։ Բացի։ Ինչու՞ է փակեք երա։
Բայց պարոն Մամուլյանը ասաց, որ պետք է ինքը մի հատ գիտեր, որ դուք այսքան ժամանակ ճիշտ եք։ Այո, ես չէ, մի թե կողը կտրվի։ Բոլքակի պետք է խաղը։ Ո՞վ կտրվի։ Ինքը։ Չէ, չէ, փակես։ Չէ, լավ, ինքը կտրվի, ինքը չի կտրվի։ Так, դեր մոտը չի երում, հա, ոնց որ։ Չէ, դեռ ոչ։ Դե պարոն Մամուլյանը կուտի այսպեսի սպաս։ Մի քանի րոպե մնաց, արագացրու չենք հասցնի։ Հեսա կփորձեմ, հեսա ամեն ինչ կանեմ, ամեն ինչ կանեմ։ Պիտի հաղթենք։ Մնացել է 4 րոպե եւ 22 վայրկյան, այտենց որ այտենց որ անում սուտ։ Ավելի արագ է։ Մեկը երկուսով կքանստեմ։ Կքանստեմ։ Ահա, այսպես ça մեր փոքրի գախտիկն է։ Բայց ոնց որ հենց հենց մի հատ մի բան, ոնց որ ինչ որ ուզում բլբլ տա ոնց որ։ Հա, չէ, թե հա։ Խառնի։ Թե խառնի։ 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 Так, ի՞նչ կա, ձեր մոտ ի՞նչ կա։ Դեռ ոչ, չի փոխվում։ Դեռ ոչ, դեռ ոչ։ Բայց ձեր Թանապուրը նման է, դուք չեք հիշի հաստատ, ձեր ծնողները կամ պապիկները, տատիկները կհիշեն, որ ժամանակին ուրեմն պաստառ կծնելիս պատին բոլորը տանը եփում էին, այսպես ասած, գլեյստեր կամ կրախմալ, նման է։ Այո, նման է։ Կարելի է պաստառ կծնել։ Բայց ինքուցը ես տատիկից եմ սովորել, դեռ ոչ, ընթացքում թող մի քիչ եփի։ Ինչից եք տատիկից եք սովորել ձեր։ Այո։ Ինչը։ Միշտ եփում է նոր վերջում աղեր անում։ Ահա, վերջում էր աղում, շատ բարի։ 3 րոպե 20 վայրկյան է դիտի։ Այո, տեսեք, տենց parallel-ով գնաց 3 րոպե, հա օգնեցիք, հա։ Օգնեցիք, հիմա էլ արդը։ Եթե կա արձնի կատիկ արտաշորը չամիջով։ Ես առաջին անգամ եմ ուտում, բայց շատ։ Առաջին անգամ։ Վայ! Մամա ջան, աշխարհ ամենա համեղ արտաշորը չամիջով։ Չի երում, հա։ Նունե ջան, արագացրի, արագ խառնի այդ ամինչ, մենք չենք հասցնում։ Բրինձը չի եփել։ Չէ, երում ոնց։ Նորից։ Նունե, մեկ երկու։ Ես եկնա ուտել։ Նորից կքանստեք, դուք եք գնացիք ուտել։ Նունեն էլ գնաց ուտի, լավ։ Լավ։ Թե ինչ կուտի պարոն Մամուլյանը վերջում հայտնի չի։ Ինձ թվում է հետ փերիկա, պետք է փակել կափարիչը, որ գոնե մի քանի րոպե եփի։ Ինձ թվում է, որ այդպես կկտրվի։ Երում, երում, երում։ Հենց սա, բայց երումա, որ թողեք կերա։ Սպաս եղավ։ Դեռ ոչ։ Դեռ ոչ, շատ լավ։ Ձերը երումա։ Այո, ինքը բնդթաց։ Օկեյ, так, վերեք ապսեները, դուք չէ, օգնականը պետք է բերի։ Մենք դեռ հավաքենք, այո։ Դու կարող ես հավաքել կամ չհավաքել երկու ապսեները, որի մեջ պետք է դուք եք կարող եք այդ ընթացքում ապսեները բերել։ Երկու հատ քթալ։ Դանակ, որ կարակը կտրենք։ Արդեն ես հոտը զգում եմ։ Արդեն հոտը զգում եք։ Այո։ Լագո հոտ։ Ամուսված եմ, որ արտակարգ կլինելու։ Բայց կթափի, կթափի։ Ձեզ կաթացեք մի քիչ մեջը։ Բան։ Բլագո բան, բան։ Բլագո ձեզ։ Նունե ջան, մի հատ։ Խառնի։ Ինչո՞ւ խառնեմ։ Ես քեզ համարեմ, ապրում լավ չէ։ Կարո՞ղ եք մի երկու կաթիլ բլագո ձեզ կաթացնել եւ անջրելով։ Տեղը կգաս, որովհետեւ բլագոն միշտ օգտվում է բոլոր պարագաներում։ Բլագո ձեզ անհոտ վիտամինները պարակում AF, ուտեստը միշտ դառնում է համեղ, ունի արևածաղկի, եգիպտացորենի եւ խառնորդ։ Ձիտապտղի եւ արևածաղկի խառնուրդ, այո։ Բլագո արևից մի մասնիկ ձեր խոհանոցում։ Այնքան պարապ մնացիր, որ սկսեցիլ երկել։ Ոչ։ Երկելով ավելի համեղ է ստացվում։ Մի րոպե, մի րոպե 17 վայրկյան։ Սպասեցի մամ էլ է եղա։ Կանգնի, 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 եսի հիմա եղար։ Սա, պետք չի գդալներան ձեզ։ Այսինքն իրենց ձեզ պետք կա, որ դուք փորձեք։ Տատիկս ուրց չմորանաք։ Այո։ Կարակ, վերջում որնա, վերջնա արդեն։ Մարդիր օքինի վրա։ Նունե, չէ, չէ, չէ։ Կարակ, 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 արակ, արակ, կարակ, կարակ, այո։ Դա դուք էլ։ Նույնը։ Նունե, չէ, Նունե ջան, մեջ։ 51 վայրկյան, արակ, լցրեք։ Լցրեք։ Չէ, չէ, թողեք։ Չէ, թող լավ, թող չեք լցնում։ Շիրեպ, շիրեպ։ Չեք լցնում։ Աղ արել եք այն, որ ասում եք վերջում։ Աղ, լցրեք։ Լցրեք աղը։ Աղը պետք չի, աղը պետք չէ։ Աղը պետք չի, օքեյ։ Նունե խառնի, Նունե խառնի, Նունե խառնի։ Նունե խառնի։ Ապսերը վերել եք։ Արեմ, ապրում նասելի։ Դա, հիմա աղ արել եք։ Այո։ Ինչքան։ Փորձել եք։ Իսկ ինչո՞վ եք լցնելու, շերեփ ուրա։ 20 վայրկյան մնաց։ Լցրու, լցրու, լցրու։ Так, так։ Ահա։ Ահա։ Ահա, քիծինուն լցրա։ Չեմ կարող։ Կարակը, կարակը լցրու։ 11, 10։ Կարակ։ Կարակ էլի մի քիչ համբերի, կարո՞ղ։ Կարող եք վրայից 6, 5, 4, 3, 2, 1, վերջ։ Վերջ, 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 էլ էլ ոչինչ չենք անում, վերջ։ Լավ, ասցրեցինք։ Կարևորը լցրեցինք ամանների մեջ։ Սա կարող է արդեն անջատել, անիմաստ ոչ երա։ Այ։
Так, որոշել եք որն եք տալու հակառակորդ թիմին երես գույնը։ Ես սա, չէ, սա։ Սա հակառակորդ։ Սա պարոն Սամոն պարոն, սա վերցեք եկեք այստեղ դուք էլ, որն եք տալու հակառակորդ թիմին։ Նայեք, քանի որ այն մեկը Կարակովա, այնի տալիս ենք խոհարարին։ Կարակովա համ կտա ոնց էլ չլինի այդ անհամ սուպին։ Հակառակորդին սա։ Բերեք։ Բերեք, դուք էլ բերեք։ Հակառակորդ թիմին որն եք տալու։ Սա, սա։ Չուտես մինչև գամ։ Ինքը ձեր ինքը չուտ։ Так, միրը ստեփանեք այստեղ։ Այստեղ կանեք։ Ես սա։ Ձերը է դա։ Երևի էլի։ Ձերը չգիտեմ։ Խոսանք։ Սա ձեզ, ընտրեմ։ Զգուշ։ Так, սկզբից փորձում է կարմիր թիմը, կարմիր թիմ։ Վերցրեք, ընտրեմ։ Մենք ենք փորձել լավայինը։ Վերցրեք, սա։ Մերը բրինձն էր խնդիրը, բայց ընդհանուր այդ խտությունը, հավասարությունը լավ էր։ Ստացվել էր, էլի, գունային։ Մենք իրար հետ։ Հա, գունայինը ընդհանուր լավ էր, ինձ դուր եկավ այդ խտությունը, այդ ընդհանուր։ Մեթոր յոգուրտը ընի պինդ։ Յոգուրտը ընի պինդ։ Բրինձը սուխարիկի։ Այդ դուք հենց եք լսել, ձեր մասին չեն խոսալու։ Համեղ է բայց, թե։ Շատ։ Համը համով է, բայց բրինձը չէ։ Կարևորը համովը, բայց յոգուրտ եւ բրինձ։ Այո։ Ես ստից ասեցի ինքը ոնց որ յոգուրտ լինի, բայց շատ համով է, իսկ մերը բան է։ Եթե բրինձը եփած լինի, մատուցիկ է իրանց։ Մերը։ Չէ, իրանցը։ Մեր։ Հատիկ մեր։ Հա գիտեմ որ մերն է համով։ Դուք ինչ կասեք։ Փորձի։ Փորձիր, փորձես։ Դուրջ։ Հիանալի։ Ինչ բարի է։ Ես բարի։ Ահ չե կարե։ Ինչ, բայց բրինձը չի եփել։ Հեսա պարոն Մամուրյան ձեզ կասի։ Բրինձը չի եփել։ Բրինձը հələ, բրինձը խաղացեք։ Չի եփել։ Անուշ, ինչ կասեք։ Թողնենք պարոն Մամուրյանը ասի։ Թողնենք պարոն Մամուրյանը ասի, տարվա ատմասկա մրցանակը գնում է Անուշին։ Թողնենք պարոն Մամուրյանը ասի, մեղմ ասած։ Լավ, ապրեք, կարող եք յոգուրտները վերցնել ձեր հետ։ Պարոն Մամուլյանին հրավիրենք այստեղ, մինչև այդ իհարկե մոգական ձևով եւ տեսքով մեր խոհանոցը կմաքրվի։ Պարոն Մամուլյան, սպասում ենք ձեզ։ Ջերմակազ գեստ պարոն Մամուլյանը արդեն տաղավարում է եւ այսօր փորձելու է ջերմակագույն, ուրեմն ուտեսները, բարև ձեզ։ Բարև։ Բարի, ախորժակ, սպասը եւ կամ թանապուրի իմ սիրելի։ Դա էլի թանապուրի նման լավ կերակրատեսակին ինչ որ անուն դնել ու բան անել, հա, շատ։ Բայց իսկապես կարծես թե շատ պարս պատրաստող ապուրը եւ դժվար է փչացնել, թե դժվար է փչացնել։ Ջե, մի փոքր բան կա, նյուանս կա, այդ որ տատիկներն ասում են որ չփսորվի։ Հա, չկտրվի։ Չկտրվի ինքը իրականում այդ չփսորվելու բանը նաեւ։ Բայց երկուսն էլ լավ են աշխատել։ Փսորվելուց զախուսապել են, այո։ Համերն էլ բերել են, այսինքն այնպիսի մի բաղադրատոմս սա, որ այստեղ համը փչացնել միջի բավականին մի 2-3 տարի պարապես, որ կարողանաս փչացնել։ Աղի տեղը սոդա օգտագործես օրինակ, այո։ Արդեն որոշեցի։ Որոշեցիք։ Շատ բարի, պարոն Մամուլյանը արդեն իր որոշումը կայացրել է, մի քանի վարկյանից կիմանաք թե որն է այդ որոշումը։ Պատմական դարերի հանդիպումը տեղի ունենում պարոն Մամուլյան, մեր այսօրվա մասնակիցները եւ նրանց թանապուրները։ Բարևձեզ։ Բարևձեզ։ Դուք գիտեք, որ ավանդույթ կար հատկապես Անիի ժամանակներում, ժամանակաշրջանում, երբ որ ամուսնանում էին աղջիկները, միաժամանակ հյուրընկալվում էին փեսացուի տանը, որպեսզի ծանոթանա նրանց կենցաղին եւ հատկապես խոհանոցին։ Եվ այդտեղ թանապուրը միշտ կար։ Աճկնես լի։ Ապակա հարտացուները պատրաստում են թանապուրը։ Թանապուրը, այսինքն կենցաղին, որ հեշտ լինի։ Ես տեսնենք։ Ընդհանուր համային այդ գաման բույրը պահպանված է, որովհետեւ այս հրաշ կերակրատեսակը այնպիսի բաղադրություն ունի, որ շատ պիտի մարզվել, որպեսզի կարողանալ փչացնել այդ համայնքը։ Բայց ես չի աջողվել, ինչքան էլ բանը չի աջողվել։ Լավ չեք մարզվել։ Այո, դամ հակառակ։ Ապուրի հետ կապված ընդհանրապես կրիտերիաները մի քանիսն են, այդ թվում նաև խտությունը։ Այստեղ խտությունը մի քիչ խախտված է, ավելի
ծանրը, ավելի խիտը, ծանրը, ծանրը, այստեղ այդ ամեն ինչը պահպանված է, բայց այստեղ էլ համային ինչ-որ մի բան կա, որ կցանկանայինք, որ լիներ ավելի լավ։ Պիտի հաշվի առնել հատկապես թանապուրների մեջ, իսկ թանապուրները տասնյակ տարատեսակներ կան թանապուրների, հաշվի պիտի առնել, որ այնտեղ թե ձավարեղենը, թե ընդեղենը թթու միջավայրում մի քիչ դժվար են եփվում, մի քիչ դժվար են եփվում։ Խորհրդարական փոքր մանր բաներ կարելի է անել, խիտրություն ասենք կամ այդպես բան, մի քիչ ապելի թրչած պահել բան եւ այլն ավելացնել։ Ձեզ հաջողվել է, ես շնորհավորում եմ երկու թիմին, հաջողվել է ձեզ այս փորձությունից ճիշտ լավ դուրս գալ։ Շնորհակալ եմ շատ։ Բարձրեք պահեցեք։ Մենք ձեզանից ենք շնորհակալ, շատ լավ բացատրեցիք։ Հասանելի։ Այո։ Բոլորը ամեն ինչ հասկացա, բացի ինձանից, ես չհասկացա ով է հաղթել։ Շուտով դայվ ես դա չեմ հասկանա, բայց կտեսնեմ։ Ձեր հետ միասին, իսկ հիմա հանձնենք ձեզ ձեր նվերները։ Սկսենք Արզնիկ Աթից, որ այդքան հավանեցիք։ Այո։ Խնդրեմ։ Շնորհակալություն։ Բլագո ձեթ։ Ձեթը հիմա թանկ է։ Ինչն է այժմ։ Այո, ձեթի հավանք։ Մենք պայքարում ենք ձեթի համար։ Մարանի։ Իմ մամաս է սիրում։ Այո։ Ինչքան նվերներով եք գնալու։ Շնորհակալ ենք շատ, հաճելի է։ Կներեք մեզ։ Էլնոր հալած յուղը, խնդրեմ։ Շնորհակալ ենք։ Մնաց պարզենք թե ուղ է ստանալու գլխավոր մրցանակը Շանթ հեռուստաընկերության կողմից։ Ինձ այդքան մրցանակը էական չի, ինչքան հաղթանակը։ Մրցանակը էական չի, ինչքան հաղթանակը։ Շատ բարի, ես հիմա ասեմ մրցանակը ի՞նչն է, հետո մրցանակը կհանձնենք Արմի թիմին, հաղթանակը կտանք ես։ Okay, տեսեք պայմանավորենք։ Smartbox, Shan Digital TV եւ իհարկե բաժանորդագրություն անվճար։ Կարող եք Smartbox-ի օգնությամբ դիտել ոչ միայն Shan-ի բոլոր ալիքները, այլ նաեւ Smartbox-ի օգնությամբ կարող եք ներբեռնել հարյուրավոր ուրեմն հավելվածներ եւ օգտագործել։ Դե ի՞նչ, քանի որ ձեզ պետք չի տանք մի անգամ իրանց, թե։ Ձեզ պետք է, շատ բարի։ Կարմիր թիմ, ձեզ ինչա պետք։ Պետք է։ Պետք է։ Այո։ Ամեն ինչ պետք։ Բաթյանուշից բոլորիս։ Ինձ հաղթանակ, ես հաղթանակ եմ ուզում։ Դուք հաղթանակ եք։ Այո։ Դուք համաձայն չեք պարոն Կուբերտենի հետ, որը որ ասել է, կարևորը մասնակցությունն է։ Շատ կարևորը մասնակցությունն է։ Ես մտածում եմ արդեն, որ կարևորը մասնակցությունն է։ Արդեն դուք մտածում եք, որ կարևորը մասնակցությունն է, դուք արդեն մտածում եք, որ կարևորը հաղթանակը։ Այո։ Ինչ է մտածում պարոն Համուլանը այդ ամենի մասին։ Հիշում եք գոնե ով որապեսի մեջ էր։ Այո, կապույտը։ Ձերը սա է։ Կանաչը, ներսը դերը։ Ձերը սա է։ Շատ բարի, դե ուրեմն շատի պետք է դիտեք, թե ինչ։ Թանձր, հա։ Ապսե է։ Ձերը, հա, կապույտ թանձր։ Իրանց է ջրիկ կանաչ։ Համայնա ոնց որ հետ հաշվարկ ենք անում 3 2 1։ 3 2 1։ Գիտեմ, գիտեմ ոնց։ Բարի թիմը հաղթի։ Տեսակ։ Մերսի։ Համնվել իր ծնունդում է, բայց ես կլինի անկեղծ լինեմ, իրանց թիմի ապուրը իմ ճաշակով էր ավելի, ավելի շատ իրանցն եմ հավանել։ Բայց ապուրները, թանապուրները որ մատուցում են, հիշում եք, որ կարակը դնում են ու երևում է այդ կարակը, պիտի երևա։ Այստեղ ինչ խառնած է։ Ինչ խառնած է, այստեղ երևում է։ Տեսնեք, որ կարևոր է, որ ինչ որ բաներ Երևան։ Դե երևացեք, մենք երևում ենք։ Այսօր այսքանը, շնորհակալություն պարոն Մամուլյանին, շնորհակալություն ձեզ մասնակցության համար, շնորհակալություն ձեզ հաղթանակի համար։ Կհանդիպենք Շանթի եթերում։ Ես քեզ համար եմ ապրում նազելիս, մանուշակներ են աչքերդ վառման, չեկա քեզ նման գարուն ազելիս։ Ծաղկիր ինձ համար, երկիր ինձ համար, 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 երկիր ինձ համար։